Ինչո՞ւ եմ, այնպես աղմուկ բարձացրեցիք, ես ելույթիցս ակնկալիքները այնպես բարձացրեցիք, որ հիմա ինչ էլ ասեմ, մի տեսակ ինչի լինելու, էլի։ Ես էլ հո Civic AM-ին Ռոբերտ Քոչյանի ասուլիսին հրավիրել կամ չհրավիրել, հավատարմագրել կամ չհավատարմագրելը չի։ Հասկանում եմ ամեն դեպքում, պատգամավոր եք, բայց կանգնած այդքան ժամ հարցազրույց վարեցիք, է ասուլիս վարեցիք Տիկին Խամոյան, ըստ երևույթին խիստ վախենալով ոչ ձեր թևին պատկանող լրատվամիջոցների հարցերից, ինչպես եւ ձեր առաջնորդը, անվախ հերոսի կերպարում չէր, կարծում եմ։ Բոնուսային համակարգի մասին Տիկին Խամոյան, ես պատգամավորի պաշտոնը ստանձնելուց ի վեր իմ կերպան մտած, իմ ձեռք բերած յուրաքանչյուր կոպեկի ու լումայի համար պատրաստ եմ պատասխան տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այօրինակ դուք պատրաստ եղեք, ձեր խմբակցությունով պատրաստ եղեք այդ պատասխանները տալու, ինչը վստահ եմ ձեր մոտ այդքան էլ լավ չի ստացվի, իմ կարծիքն է։ Ես մի երկու տարի արդեն խոսում եք լիֆտում 5 վայրկյան իրար հետ Ա հարկից Բ հարկ իջնելու կամ բարձրանալու մասին, բայց մի անգամ չտեսանք այդ սադարակում, որ հանդիպել էին Հայրալիևը ու Քոչարյանը, հանդիպումից դուրս եկան, այնտեղ իրար ոտերի տակ գառ մորթելուց էին խոսում, ասում էին՝ «Մյուս անգամ դու գառ կբերես, չէ դու կբերես, երևի մարդիկ ձեզ չէին թողում», բան։ Եթե չասացին ինչ էին այնտեղ խոսում, գառներից էին խոսում, Տիկին Խամոյան, այդ հանդիպումը, այդ փակ եղած հանդիպումից այդքան հարցեր չունեք, ինչքան լիֆտով իրար հետ 5 վայրկյան իջնելուց։ Իսկ ինչ վերաբերվում է նամակին, որի մասին պարոն Մանուկյանը ասաց, պարոն Մանուկյան, 2005 թվականին Հայաստանի Հանրապետության բնակչության քանի տոկոսն էր տեղյակ, որ Հայաստանում գոյություն ունի Մեդիամաքս լրատվական ծառայություն։ Սա մեկ, ու երկրորդը, պարոն Մանուկյան, ես էդի մեջ չի տպավորվել, որտեվ դուք դաշնակցությունը այդ նամակինի պատասխան, այստեղ ազգային ժողովում ոչ մի աղմուկ առնվազն չեք բարձացրել, պարոն Մանուկյան։ Ավարտեք, պարոն Ալեքսանյան։ Հերոստատեսությամբ, կամայական հերոստատեսությամբ հայտարարվելա թե ոչ։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Սիրելի բարեկամներ, մեր ազգային ժողովի նիստերը մեկ-մեկ ինձ հիշեցնում են այն հայտնի ցածրորակ հաղորդումներ կան, չէ՞, սկանդալի ինտրիգի ռասլեդովանի։ Դա ինձ հիշեցնում է ամեն ինչը։ Հերթով, բայց ես չեմ զլանա, քանի որ ինչպես ասում են, ընկել ենք, պիտի քաշենք, հերթով պատասխանեմ ձեր բոլոր հարցադրումներին։ Նախ, հատուկ բանագնաց չի, հատուկ ներկայացուցիչ։ Այս գործընթացում Թուրքիան եւ Հայաստանը գործուղել են հատուկ ներկայացուցիչների։ Երկրորդը, ու ինձ այլևս չընդհատեք իմ ելույթի ժամանակ։ Հաջորդը, հատուկ ներկայացուցիչը մեր դեպքում պաշտոն չէ, գործառույթ է, այսինքն ես չեմ նշանակվել որևիցե պաշտոնի, ես ինչպես ազգային ժողովի փոխնախագահ հանդիսանում եմ, այնպես էլ շարունակում եմ հանդիսանալ, բայց իրականացնում եմ հատուկ ներկայացուցիչի գործառույթը, որը ինձ պատվիրակվել է հրապարակային օրեն, այդ թվում փաստվել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության հայտարարությամբ, ինչ խնդիր կա ստեղ, չեմ հասկանում։ Հաջորդը, ասում եք ինչու է բյուջեով մեկնել, բայց ինչու պետք է մեկնել, այսինքն ինչ պետք է ծրարով փող ստանայի, գնայի տոմսառնեի, գնայի, բայց բյուջեի փողերով է մեկնել, բայց հատուկ ներկայացի, հա, հարցում եք ինչու եմ ազգային ժողովի բյուջեով մեկնել, ինչ ազգային ժողովը ինչ որ առանձին կառույց է, որը պետության հետ կապ չունի, ազգային ժողովի նախագահը լիազորություն ունի ցանկացած պատգամավորի գործուղել որևէ վայր, եւ դրա համար կան համապատասխան ընթացակարգեր, որոնք ապահովում են տոմսի գնումը, հյուրանոցը եւ այսպես շարունակ։ Հաջորդը, հա, ասում եք ինչի են մեքենան դրոշով եղել, ասենք մեր բանի այդ քննարկումների մակարդակ էլի, պատասխանեմ, որովհետեւ մինչեւ հատուկ ներկայացուցիչների հանդիպումը Մոսկվայում նաեւ երկու հատուկ ներկայացուցիչները ունեցել են երկկողմ հանդիպումներ Ռուսաստանի դաշնության փոխարտգործնախարար Ռուդենկոյի հետ, եւ որին, որքանով որ ես եմ տեղյակ, Թուրքիայի հատուկ ներկայացուցիչը գնացել էր Ռուսաստանում Թուրքիայի դեսպանի հետ, եւ այն մեքենան Թուրքիայի դրոշով, որ դուք տեսել եք, ամենայն հավանականությամբ Թուրքիայի դեսպանի մեքենան է։ Հաջորդը, ասում եք ինչու, ինչպես են պայմանավորվել
հատուկ ներկայացուցիչներ նշանակել, սիրելի բարեկամներին, դուք ասենք ձեր խմբակցության մեծ մասը փորձարու մարդիկ եք, ներողություն եմ, էլի խնդրում, այս իսկ կարևոր է, հա, փորձարու լրագրողներ կան ձեր մեջ, դիվանագիտության հետ առնչվող մարդիկ կան ձեր մեջ, պաշտոններ զբաղեցնող անձինք կան, ասենք պարզա չէ ոնց են գործընթացները ընթանում, պարզա չէ, ամեն ինչ հրապարակայինորեն է եղել, ես հենց նոր ամբիոնից մեջ բերեցի, մեր ազգոստնախարարության հայտարությունը, Ռուսաստանի Դաշնության ազգոստնախարարության ներկայացուցիչի հայտարությունը, եւ որ ասում եք, ամեն ինչ իմանում ենք Թուրքիայից, չի եղել մինչ այս պահը մի իրադարձություն, որի մասին մեր համապատասխան գերատեսչությունը, այս համատեքստում ազգոստնախարարությունը չի տեղեկացրել, եւ վերջինը, երբ որ ասում եք ներողություն, ինչ Վրաստանի վարչապետ, ինչ եք խոսում, եւ վերջինը, որ դուք ասում եք տեղի են ունենում գաղտագողի գործընթացներ, ինձ ամենաշատը սա է նյարդայնացնում, որովհետեւ հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում Թուրքիայի հետ տեղի են ունեցել բանակցություններ բոլոր նախագահների օրոք, տեղի են ունեցել բանակցություններ ընդ որում տարբեր ֆորմատների, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, Ռոբերտ Քոչարյանի օրոք, Սերժ Սարգսյանի օրոք, եւ ինչ եք կարծում ձեր հարցերին այդ բանակցությունների քանի տոկոսն է եղել գաղտնի եւ քանիս է եղել բաց? Ավելի շատ տոկոս է եղել գաղտնի, քան բաց, օրինակ նույն ֆուտբոլային դիվանագիտությունը, սիրելի գործընկերներ, որի հրապարակային մասը սկիզբ է առել Սերժ Սարգսյանի նախագահության օրոք, ըստ ձեզ այդ գործընթացը ցի ոչ հրապարակային մասը սկիզբ է առել Սերժ Սարգսյանի նախագահության օրոք, ոչ սկիզբ է առել Ռոբերտ Քոչարի նախագահության օրոք, հարց, արդյոք գաղտնագողի գործընթացներ էին տեղի ունենում Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, եւ ինչու Ռոբերտ Քոչարի նախագահության օրոք չէր հայտարարվում գաղտնի բանակցությունների մասին, որովհետեւ այն ինչ դուք հիմա անում եք, ներողություն եմ խնդրում, բայց երես պաշտության տպավորություն է ստեղծում. Այս գործընթացը վերջին տարիներին, համենայն դեպս այն տարիներին, որոնց ես հետևել եմ, միակ դեպքն է, երբ որ սկսվում է գործընթաց Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման եւ այդ գործընթացի առաջինիսկ կետը հրապարակային է։ Շնորհակալություն։ Ձեզ խնդրում եմ մի բան բացատրեք։ 3 տարի անց ինչու պետք է Հայաստանի Հանրապետության ձեր ասած հպարտ քաղաքացիները ոչ միայն փողոցում հավաքվելով չկարողանան խնդիր լուծեն, այլ ընդհանրապես անհրաժեշտություն առաջանա փողոցում հավաքվելու? Ինչու պիտի հեղափոխությունից հետո ստեղծված լիներ այս իրավիճակը, եւ ով է պատասխան տալու համար, եւ ընդհանրապես իշխանությունը ունակ է պաշտպանելու իր քաղաքացիներին, ունակ եք ապահովելու ձեր հպարտ քաղաքացիների իրավունքները? Իմ սիրելի հայրենակիցներ, ես չեմ ուզում այլևս ձեզ այս